Եվաստվածաշունչը մեզ հորդորում է. Հոգևոր կյանքի համար հանկարծ չդնի այս ծողերը, որ կարդացվեց, սա մեզ համար բերժնակետ լինի, սա մեզ համար անցումային մի հատ փուլ լինելու։ Եվ մենք եթե մեր պաշտամունքների մեջ, մեր պաշտամունքն մեր անձնական պաշտամունքի մեջ, եթե մենք սա չունեցանք երբայլեր քրե, ուրեմն մենք կկանգնենք մի հատ փաբուղու առջե։ Եզեկիել 47-րդ գլխում մի հետաքրքիր պատմություն է գրված։ Ես չեմ ուզում կարդամ, բայց նկարագրեմ, դուք երբ որ կարդացել եք Աստվածաշունչ, բնականաբար կհիշեք այդ գլուխը։ Գրված է Եզեկիել 47-րդ գլխում, որ Աստու տաճարից գետը դուրս էր գալիս, Աստծո գետը, որը կյանքի գետ է, դուրս էր գալիս ու գնում էր անապատը։ Եվ Եզեկիելին Աստված ասում է, որ մի հատ չափ եմ տալիս դու չափի։ Ասում է, ես չափեցի 1000 կանգուն ու մտա ջրերի մեջ, ջուրը մինչև կրունկներս էին։ Ասում է, նորից 1000 կանգուն չափեցու էլի առաջ գնացի, ջուրը մինչև ծնկներս էին։ Ասում է, նորից ասեցելի չափի առաջ գնաց, ջուրը մինչև գոտկատեղս էին։ Հետո ասում է, ինձ ասեց, չափիր ու առաջ գնաց, գնացի արդեն ջուրը այնքան խորն էր, որ ես ուղղակի հանձնվել էի ջրին ու առաջ էի գնում։ Եվ այնեն քրեր հիշեցիք այդ տեսիլքը, որ Եզեկիել Մարգարեն գրել էր իր 47-րդ գլխում։ Բայց այնտեղ մի հետաքրքիր առանցք կա, որ ես ուզում եմ իսկ այդ առանցքի շուրջ։ Ասում եմ, եւ երբ որ ես մտա այդ ջրերի մեջ ու ջուրը ինձ առաջ էր տանում, ասում եմ, անապատում որտեղ որ չորություն է, այդ ջուրը երբ որ գնում է կյանքերը փոխվում։ Բայց ասում եմ, այդ տեղեր կային, որ ծանցաղ էին։ Մենք շատ ժամանակ մեր կյանքում եղել է դեպքեր, որ գետի մոտով անցել ենք ու տեսել ենք, որ երբ որ գետը գնում է տեղեր կա, որ ջուրը պտտվում է, այնտեղ դատարկ բանկաներ կարող ալեն այդ ջրի երեսին, փայտան այդ ջրի երեսին, պինոպլաստիկ կտորներ ադի, որ ուղղակի այնտեղ պտտվում է։ Ասեմ, սիրելիներ, շատ հավատացյալներ կան, որ գտնում են ուղղակի սպտույտի մեջ, իրանց թվում է, որ իրանք հոգևոր առաջ են գնում, բայց իրանք տեղում ուղղակի պտտվում են։ Եվ մեզանից շատերս են, ես էլ ունեցել եմ կյանքում պահեր, որ ուղղակի սպտույտի մեջ եմ եղել, մեղանչել եմ, զրճացել եմ, խոստովանվել եմ, նորից մեղանչել եմ, զրճացել եմ ու խոստովանվել եմ։ Աստված չի ուզում, որ մենք հայտնենք այդ վիճակի մեջ ու ընդամենը պտույտ գործենք։ Առաջին հայացքից թվում է, կարծես թե մենք շարժվում ենք, բայց դա շարժ չի, սիրելիներ, դա այն շարժը չի, որ Աստված նախապատրաստել է քեզ համար, դա այն շարժը չի, որ Աստված ուզում է դու մտնես այդ շարժի մեջ ու առաջ գնաս, դու ուղղակի պտտվում ես քո տեղում, ու մտածելով, քո պատկերացումով դու այսպես ես մտածում, որ դու ուղղակի շարժվում ես, բայց մտածելով, որ պետք է առաջ գնաս, բայց առաջընթաց չկա, ինչի, սիրելիներ, որտեղ մենք չենք տեսնում առաջը, այն գաբարիտներով մեքենան, որ ընկել է քո առաջ, դու շրջանցիր նրան, որ տեսադաշտդ բացվի։ Եբրայեցին 12-րդ գլխում շատ պարզ ձևով ներկայացնում է Պողոս Առաքյալը, որ ասում է, մեզանից ամեն ծանրություն և դյուրակ պաշարով մենք մի կողմ ձգենք Հիսուսին նայել, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Մեզանից շատերս Հիսուսին չենք նայում, մեզանից շատերս նայում ենք մեր ապրած կյանքին, մեզանից շատերս նայում ենք մեր վիճակներին ու մենք առաջ գնալու հնարավորություն չենք տալիս մեզ, ու ուղղակի գտնում ենք այս շրջանցման ու այս շրջանաձև բունի մեջ, որ շարունակ պտտվում ենք մեր տեղում։ Սիրելիներ, երբ որ Հիսուսը գա մեր տեսադաշտում, եւ իմ բոլոր գործերից առաջ ես մի հատ Հիսուսին նայեմ, բնականաբար ես մեղքի մեջ չեմ հայտնվի, մեղքի կյանքում չի բարձրանա, որովհետեւ իմ տեսադաշտում Հիսուսն է։ Ես ձեզ կխնդրեմ, կհորդորեմ մեր բոլոր երիտասարդներին, այսօր եթե մարդիկ կան մեր շարքերում, որ առաջընթաց չունեն, նշանակում է, որ մեր տեսադաշտում Հիսուսը չի, մեր տեսադաշտում գուցե ես եմ, գուցե իմ ծառայությունն է, գուցե իմ շրջապատն է, գուցե ես չգիտեմ ինչ-որ բաներ են, որոնք ես կյանքի համար չեն։ Եբրայեցին 12-րդ գլխի առաջի խոսքում ասում է, Հիսուսին նայեք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, նայա բոլոր հարցերի ելքը, նայա բոլոր խնդիրների, բոլոր այն խոչընդոտների, բոլոր դժվարությունների ելքը, նայա Հիսուսին նայեք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Ասենք փառք Տիրոջը, սիրելիներ, որ Աստված չծածկվեց մեզանից, որ Աստված մեզ իրավունք շնորհեց իր աստվածային բնության հետ հաղորդ լինելու, Աստված մեզանից ոչինչ չխնայեց, նա նույնիսկ իր սահմանությունը բացեց մեր առջև, որպեսզի մենք նրան ընկերակից լինենք, մեր երկրային օրերը անցկացնենք նրա հետ։ Հիսուսին նայեք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Տերը օրհնի, կանգնենք ոտքի, հառավանության երգերով, կամ Տիրոջ առջև, մեծարենք նրան, երկրպագենք նրան։